Հունվարի 29-ին ոստիկանության պետ Վահե Ղազարյանն ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Բելարուսի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ալեքսանդր Կոնյուկին։ Վահե Ղազարյանը շնորհավորեց Ալեքսանդր Կոնյուկին Հայաստանում Բելարուսի արտակարգ և լիազոր դեսպան նշանակվելու կապակցությամբ։ Նա բարձր գնահատեց Հայաստանի ոստիկանության և Բելարուսի ներքին գործերի նախարարության միջև համագործակցությունը։ Ոստիկանության պետը երկու երկրների իրավապահ կառույցների փող գործակցությունը շարունակելու և ընդլայնելու պատրաստակամություն հայտնեց։ Կոնյուկը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար կարևորեց ինչպես երկողմ, այնպես էլ միջազգային կազմակերպությունների շրջանակներում արկակապը երկու երկրների իրավապահ կառույցների միջև։ Հանդիպմանը քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող տարաբնույթ հարցեր։